Իմ ամենասիրելի, ամենամտերիմ, ամենանհասանելի։ Քո ժլատ տողերը որքան շատ ջերմություն, սեր և կյանք են նրանք ինձ տալիս։ Ես արդեն ամենևին չեմ հավատում, թե ինչ որտեղ կարող եմ պետք լինել։ Եվ հանկարծ քո անհաստատ փութկոտ տողերը, բարերը, դու կրկին համակում ես ինձ, և հասնում ես սրտիս ու սկսում ես հեղափոխել այն, որը հափշտակում է ինձ ողջ-ողջ։ Միևնույն է, ինձ համար բերկրանք է։ Լսում ես, ձայնում եմ քեզ, սիրելիս, հարազատս, իմ մեծ սեր, իմ ուրախություն և իմ ցավ, ամեն րոպեի իմ հիշողություն, էյություն իմ և իմ գոյություն, իմ կին և դստրիկ իմ, իմ բարեկամ և իմ թշնամի։ Լսում ես ինձ, այս համատարած ցավի մեջ ես ամեն դեպքում երջանիկ եմ, որովհետև սիրել եմ և սիրելու եմ քեզ։ Թողանցնեն տարիները, կփակեմ աչքերս, ծերունական աչքերս և կտեսնեմ քեզ այնպիսին, ինչպիսին տեսա առաջին անգամ։ Ու ես ինձ երջանի կզգամ այդ կենթանի երազատեսությունից։ Եվ կհասկանամ, որ նույնպես ապրել եմ, քանի որ սիրել եմ և սիրել եմ այնպիսինին, որը չի սպանել իմ սերը հիասթափությամբ։ Հիմա ես արտասվում եմ, և այդ լացը բերկրալի է։ Սրբազան թախծի ու տարապալի կարոտի լաց միաժամանակ։ Ու ես չեմ ամաչում այն բանի համար, որ լալիս եմ։ Սուլա ջան, ինչ քնքշանքով կշոյեի քեզ, եթե քո թանկագին գլուխը մոտիկ լիներ։ Կսիրեի հիմա միայն մատներով, առանց բարերի, առանց գրկախառնության, առանց ամփույրների։ Պարզապես կշոյեի իմ թրջնակին, իմ աղջնակին։